Grete 800 տարի անց 103 տարի առաջ այս օրը մեծ եղեռնը վերապրելով Սարդարապատի, Բաշապարանի եւ Ղարաքիլիսայի հերոսամարտերից հետո հիմք դրվեց հայկական առաջին հանրապետությանը։ Սա մի ժամանակաշրջան էր, երբ հայ ժողովուրդը մոռացել էր առհասարակ անկախ պետականություն ունենալու մասին։ Ինքնին արդեն անկախ պետականության սուբյեկտ լինելու հանգամանքը մեզ հնարավորություն տվեց 1920 թվականից հետո խորհրդայնացման պայմաններում ոչ թե դառնալ խորհրդային Ռուսաստանի ինչ-որ մի ծայրամասային գավառ կամ ներքին ինքնավարության մի շրջան, այլ ունենալ անկախ պետության կարգավիճակ, թեկուզ ձևական, թեկուզ ինչ-որ այսպես սահմանափակումներով, որը 1991 թվականի իր արդյունքը տվեց, եւ երբ որ մենք 91 թվականին, ինչպես շատ հանրապետություններ խորհրդային միության, այդ թվում նաև մենք անկախության քայլ կատարեցինք, այդ քայլը օրենքի շրջանակում իրականացվեց, եւ մենք կարողացանք օգտվել, լիարժեքորեն օգտվել գործող խորհրդային միության սահմանադրությունից ու ստանալ որոշակի արդյունք, այնը անկախություն։ Չնայած կարճատև գոյությանը, այնուամենայնիվ Արամ Մանուկյանի հիմնադրած հայոց պետականությունը դարձավ մեր ազգային վերածնունդը։ Անկախության կարգավիճակն արդեն իսկ կարևորագույն ազդակ էր հետագա գործողությունների համար։ Մեր ապու պապերից ժառանգած ազգային ինքնության իրավունքը ցավոք այսօր հասցվել է մի հանգրվանի, որ առաջ նայելու փոխարեն հետ 1918-20 թվականներին ենք նայում, իսկ այդ ժամանակաշրջանից հետևություններ անել է պետք։ Տարածաշրջանային քաղաքականությունը գերտերությունների այնպիսին է, որ այստեղ Հայաստանի հնարավորությունները պետությունները շատ լուրջ երկմտելու հարց ունեն և պետք է օր առաջ շատ գրագետ արտաքին քաղաքականության արդյունքում հնարավոր բոլոր տիպի, այսպես ասենք, կորուստներ առաջացնող բախումներից խույս տան և փորձեն օր առաջ ավելի ճկուն քաղաքականությամբ իրենց հարցերը լուծել։ Ուզում եմ այստեղ ընդգծել, որ այդ հարցերը չեն լուծվում մեկ անգամի այսպես շփումներով, այդ հարցերը չեն լուծվում մեկ անգամյա դեղատոմսով, դրանք շարունակական, այսպես կազմակերպչական աշխատանքներ են, որտեղ ցավոք այսօր ունենք մենք բավական մեծ բացեր, եւ այդ բացերը ընթացքում պետք է լրացվեին։ Այն ինչ որ մենք երազել էինք տարեր ապու պապերը, 100 տարի, 3 տարի առաջ ձևավորեցին, դրա կառուցեցին, վերեցին, 1994 թվականին ավելի մեծ Հայաստան ապահովեցին և փոխանցեցին հաջորդ սերունդներին, որոնք պետք է ամեն մեկը իր իմաստով ամրապնդեր պետականությունը և փոխանցեր։ Վերջի 3 տարվա մեջ ուսակի եկանք հասանք մի իրավիճակի, որտեղ հարց է ձևավորվում մեր հասարակությունում և քաղաքական մտքում, արդյոք կարողա նույն իրավիճակն է, ինչ որ 103 տարի առաջ է եղել։ 18 թվականի նման մեր երկիրն այսօր արդյոք կանգնած է աշխարհի քարտեզին իր ուրույն տեղն ունենալ չունենալու սպառնալիքի առջև։ Պատմական գիտությունների թեկնածու Մհեր Հովանիսյանի խոսքով անդունդի եզրին հայտնվածի համար միշտ էլ վտանգ կա, որ կընկնի։ Պետականությունը կորցնելու հարց չէ, խնդիրը այն է, որ նույնիսկ պետականության գոյության պայմաններում որքանով այդ պետականությունը նման լինելու անկախ պետականություն։ Այսինքն մենք կանգնած ենք ոչ թե որպես այդպիսին պետականությունը կորցնելու վտանգի առաջ, մենք կանգնած ենք իմ կարծիքով շատ ավելի առաջնային այս պահին խնդրի առաջ, որքանով է մեր պետականությունը որպես այդպիսին իր գոյության պայմաններում նման լինելու անկախ պետականության, որքանով է այսօր մեր պետականությունը ի վիճակի լինելու ցույց տալու, որ մենք կանք այստեղ իբրև անկախ պետություն և ունենք ասելիք և հնարավորություն։ Պատմաբանի խոսքով, եթե ուզում ենք չգլորվել անդունդ, քաղաքական խաղերը, խմբակային տնտեսական շահերը, անձնական նկրտումները պետք է մի կողմ դրվեն։ Որ առաջ պետք է հասկանան, որ 30 տարիների ընթացքում Հայաստանը այսպիսի կարգավիճակում այս կամ այն չափով չի եղել, եւ այստեղ արդեն իմը եւ քոնը հասկացությունները վաղուց վերացել են, եւ օր առաջ պետք է գտնել բավականին կառուցողական, այսպես ասենք, կամուրջներ, որոնք հնարավորություն կտան ներքին այս լարվածությանը վերջնել և ունենալ ուժեղ կառավարություն, ուժեղ իշխանություն, որը ի վիճակի կլինի լուծելու մեր առջև կանգնած բոլոր տեսակ ռազմաքաղաքական, տնտեսական և այլ բնույթի մարտահրավերները։
Քաղաքագետ Թևան Պողոսյանի խոսքով առաջին հանրապետության շնորհիվ հետագա տարիներին ստեղծված կարևորագույն ինստիտուտների գոյությունը այս հեղափոխական իշխանության օրոք վտանգի տակ դրվեց։ Եթե սեփական կամքով նրանք չեն հեռանում, ապա առաջիկա ընտրություններում ազգը գիտակցված պետք է ազատվի նրանցից։ Չկրկնենք այն սխալները, որոնք ես 3 տարվա մեջ անիմաստ արեցինք պառակտումներով, որ 103 տարի հետո Սարդարապատի օրը ոչ թե տոնենք ընդունում, այլ շատերը չեն իմանում ինչ վարքագծով ապրեն, Արցախի հանրապետության ներկայացուցիչները առաջին անգամ չեն հրավիրվում, մարդկանց չեն թողում ցանկացած րոպեին գնան, մեր տարբեր պետական ինստիտուտի ներկայացուցիչներն էլ առանձին-առանձին են գնում, այս պառակտվածությունը այլևս ընդունելի է։ Իսկ ապագայի մեր ամենիչի գրավականը մեր միասնությունն է, որով մենք պետք է կարողանանք միասնական շարժում տարել։ 1918 թվականի մարտահրավերների լինել չլինելու հարցի առաջ կանգ չառնելու համար, ինչպես Մեծնսևակն է ասում, մեր սերունդները իրենց պետք է ճանաչեն Սարդարապատից։